Ջոլիկ ու ես վախեցա։ Էդ ի՞նչ ես անում։ Յաշիկ եմ կտրում։ Բա ինչի՞ ա ձեռքիդ խոշորացույց ու ածելիով ես կտրում։ Էսի Սամսոնի յաշիկն ա։ Բարակ-բարակ եմ կտրում, որ Սամսոնը չջոգի, որ իրա յաշիկից պակասել ա։ Պարզ ա։ Ստե սեղանի մի հատ բարակ կտոր էի դրել, ո՞ւր ա։ Ա, այս ա։ Էդ ի՞նչ ա։ Յաշիկի կտոր ա։ Բարակ եմ կտրտել, դրա համար չի երևում։ Յաշիկ կուտես։ Մի կտոր վեկալ։ Շատ քիչ էր, բան չհասկացա։ Հա դե էս մի հինգ հատիկ պտի ուտես, որ նոր բան ասի։ Ինչի համար է եկել, բան պիտի ասեի։ Հա, հիշեցի։ Էս հայտարարությունները տար, մեր թաղամասում ինչքան պադիզդ ու կանգառ կա, բոլոր տեղերը կպցրու։ Հա, էս ինչ հայտարարություն ա։ Ջոլիկը կբացի ձեր բախտը ընդամենը 1000 դրամով։ 1000 դրամով։ Դու 5000-ով չէիր բացում, Ջուլիկ, ինչ ես գինը էժանացրել։ Կողքի տանը կոնկուրենտ ա հայտնվել։ 2000 դրամով ա անում։ Բոլոր իմ կլիենտներին փախցրել ա։ Ես հիմա պիտի 1000 դրամով անեմ, որ համ իմ կլիենտներին հետ բերեմ, համ էլ իրա կլիենտներին փախցնեմ։ Հա, բայց քանի հատ հայտարարություն ա։ 300 հատ տպել եմ։ 300 հատ։ Լավ, թաղի երեխեքին կտամ, կտանեն, կկպցնեն։ Բա լավ, ասենք սրանք տարա, կպցրեցի։ Ինձ դրանից ինչ։ Դու իմ ամուսինն ես, ես քո կինն եմ։ Մենք իրար դժվար պահերին պետք է օգնենք։ Հա, ես էլ էդ եմ ասում, ես քո դժվար պահին քեզ օգնում եմ, թղթերդ կպցնում եմ։ Դու էլ ինձ իմ դժվար պահին օգնի, պիվար խմեմ։ Դրա դժվարը ո՞րն ա։ Փող չկա մոտս։ Լավ, դու տար կպցրա, ես կառնեմ։ Պարուկամ։ Պարուկամ։ Ես ձեր։ Չէ, այդքան մի քայլի։ Կնիհարես։ Պետք ա մի բան մտածենք, որ մեր կոնկուրենտներին վերացնենք։ Ես մի հատ ծանոթ կիլեր ունեմ, եթե պետք ա ինձ ասա, ասեմ դրան։ Ուղիղ իմաստով չեմ ասում։ Պետք ա հասկանանք ինչ անենք, որ ոչ ոք իրանց մոտ չգնա, բոլորը գան մեր մոտ։ Ոնց անենք։ Հոգ դոգ Վան Գոգ։ Հա, շեֆ։ Ապրես, Դինուլ, դու հենց նոր ինձ գեներալի իդեա տվեցիր։ Ինչ։ Այ օրինակ նայի, դու ինչ ես էս հոգ-դոգը ուտում։ Հա, որտեվ համով ա։ Հա, է, համով ա, համով ա, բայց ինչ ես հենց էս հոգ-դոգը առել։ Դե համով ա։ Հա, բայց առել ես, նոր ես իմացել, չէ՞ որ համով ա։ Հա։ Բա ինչի ես առել։ Բա ինչի եմ առել։ Իսկ ես գիտեմ, որտեվ քո վրա ազդել ա գովազդի ուժը։ Գովազդ։ Հա, նայ, օրինակ դու սիթքոմներում տեսել ես, թե էս հոգ-դոգը ոնց են ուտում, հետո ենթագիտակցորեն վերցրել ես էն ապրանքը, որը դու գովազդում տեսել ես։ Բա հիմա ի՞նչ ենք անելու։ Պետք ա սիթքոմներում գովազդ մտնել ու գովազդել մեր վարկային կենտրոնը։ Ճիշտ բան ես ասում, շեֆ։ Հա, հələ մի հատ պոիսկ տուր այդ Armenia TV-ի համարը, մի հատ զանգենք։ Հեսա, շեֆ։ Գուտոկը գնաց։ Ալո, բարև ձեզ, կներեք, ես Armenia TV եմ զանգել։ Հա, որ խնդրեմ, ինձ մի հատ կկապեք գովազդային բաժնի հետ։ Հա, կսպասեմ։ Ալո, հա, բարև ձեզ։ Հաճելի ա, Նորա ջան։ Հա, տեսեք, ես ուզում եմ, որ իմ վարկային կազմակերպությունը ձեր սիթքոմներում գովազդեք։ Հա, չի լինի, հա։ Եղավ, Նորա ջան։ Հա, ի՞նչ ասեցին։ Ասում են, տեղ չկա։ Ոնց կարա տեղ չլինի ախր։ Ոչինչ, մենք մեր գովազդը կնկարենք ու կգցենք ինտերնետ։ Հա, շատ ճիշտ ես ասում, շեֆ։ Հələ այդ մեր սև ցուցակներում ռեժիսոր կա, թե չէ։ Իսկ դերասան պետք չի, շեֆ ջան։ Լանան կխաղա։